Ողջույն. Այսօր զրուցելու ենք Արցախի քաղաքաշինության նախարար Արամ Սարգսյանի հետ։ Պարոն Սարգսյան, շնորհակալ եմ ասյուրին գալելու համար։ Առաջի հարցս վերաբերում է պատերազմի հետևանքներին։ Արդյոք ամփոփվել է պատերազմի հետևանքով Արցախին հասցված այդ նյութական վնասի չափը։ Հետպատերազմյան ժամանակաշրջանում Արցախի հանրապետությունում հրետակոծությունից տուժված գրանցվել է ավելի քան 7000 բնակելի հասցեներ ամբողջ հանրապետության տարածքում, ավելի քան 4500 Ստեփանակերտ քաղաքում, մոտ 1250 մարտունու շրջանում, այնուհետև Մարտակերտ եւ Ասկերանի շրջաններում 962 շինարարական օբյեկտներում կատարվում են աշխատանքներ, մոտ ավելի քան 2500 հասցեում տրամադրվել են շինանյութներ եւ 2600-ից ավել դռներ հասցեներում դռներ եւ պատուհաններ փոխարինվել են արդեն։ Ընդհանուր խոշորացված հաշվարկներով վնասները հրետակոծությունից հաշվարկում է ստույգ թվերը ներկապային չկա, բայց խոշորացված հաշվարկով ավելի քան 40 միլիարդ դրամ։ Շնորհակալ եմ։ Ինչպես են վերականգնվում պատերազմից հետո հիմա բնակավայրերը, ինչ աշխատանքներ են տարվում եւ ինչպիսին է պետության չափաբաժին այդ գործում։ Շինարարություն իրականացնում են թվով 140 շինարարական կազմակերպություններ, ընդգրկված են հանրապետության գրեթե բոլոր համայնքները, որոնք տուժվել են հրետակոծությունից, եւ պատվիրատուն հանդիսանում է քաղաքաշինության նախարարությունը, հիմնականում պետական միջոցների հաշվին։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան։ Վերջերս հայտարարվել է նաև 110 միլիարդ դրամի աջակցության մասին լուրը, որն ուղված կլինի հենց շինարարական աշխատանքներին։ Հայտնի է, որ այդ գումարներից 58 միլիարդ դրամը տալիս է Հայաստանի համահայկական հիմնադրամը, իսկ 52 միլիարդ դրամը Հայաստանի կառավարությունը։ Որքան բնակարան է նախատեսված կառուցել այդ գումարներով եւ ինչպիսի ժամկետներում։ ՀՄՆ հանրապետության նախագահի վերջին այցը Հայաստանի Հանրապետություն եւ ձեռքբերված պայմանավորվածությունը Հայաստանի Հանրապետության կառավարության հետ այդ 110 միլիարդ դրամի մասով, ուրեմն արդեն համահայկական հիմնադրամի միջոցներով առաջին մրցույթները Հայաստան համահայկական հիմնադրամում առաջին մրցույթները հայտարարված են նոր բնակելի ֆոնդերի ձևավորման համար։ Խոսքը Իվանյան համայնքում թվով 7 բնակելի շենքերի կառուցման, Ստեփանակերտ քաղաքում Տիգրան մեծ փողոցում մոտ 204 բնակարաններով բնակելի թաղամասի կառուցման, Ստեփանակերտ քաղաքի կնունյանց 6 հասցեում նոր բնակելի շենքի կառուցման եւ մի շարք այլ։ Այդ գումարները ուղղվելու են մեր տեղահանված բնակչությանը բնակարաններով ապահովման համար։ Ծրագիրը նախատեսվում է 3 տարի ժամկետով, այսինքն 3 տարվա ընթացքում մենք պետք է մեր տեղահանված բնակչությանն ապահովենք բնակարաններով։ Պարոն Սարգսյան, մի քիչ կպատմեք այդ ծրագրերի մասին, հա, օրինակ 5 տների ավելի նորացման, թե նոր բնակարանների, ինչպիսի հա այդ տեսակ, ինչ տեսակների ծրագրեր են իրականացում, մի քիչ դրանից կպատմեք։ Առաջի հերթին Արցախ հանրապետության գրեթե բոլոր համայնքներում գույքագրվում են դիրազուրկ տները, որոնք վերանորոգումից հետո տրամադրում են նույնպես մեր տեղահանված բնակչությանը, մոտավոր քանակը մոտ 1000 բնակելի տուն Արցախի հանրապետության համայնքներում, 360 բնակելի տան շինարարական աշխատանքները արդեն սկսված են, 100 ընտանիք տեղահանված արդեն տեղավորված են, հիմնական պայմանը բնակելի ֆոնդի թարմացումը կայանում է սանհանգույց եւ խոհանոցի արկայությունը պարտադիր եւ ներքին հարդարման աշխատանքները։ Ծրագրի շրջանակներում նախատեսվում է 3 տարվա ընթացքում կառուցել մոտ ավելի քան 6000 նոր բնակելի տներ։ Իսկ ասֆալտապատումների վերաբերյալ վերջերս շատ ենք հանդիպում նոր ասֆալտապատումներ փողոցներում եւ ամբողջ հանրապետության տարածքում, այդ ծրագրի մասին մի քիչ կմանրամասնեք։ Ուն Հայաստան համահայկական հիմնադրամի միջոցների հաշվին իրականացում են նաեւ ճանապարհաշինական աշխատանքներ, ընթացիկ տարում կասֆալտապատվի Մարտակերտից Կիչան տանող ավտոճանապարհը, որը մոտ 20 կիլոմետր
ավելի կարճ է, քան դրմբոնով գործող ներկապային գործող ճանապարհը։ Նաև Մայրուղուց դեպի Կաղարծի տանող ավտոճանապարհը, դեպի Մայրուղուց Կոճողոտ, Հարությունագոմեր և նման մի շարք այլ ճանապարհաշինական աշխատանքներ նույնպես իրականացվել են համահայկական հիմնադրամի միջոցներին հաշվին։ 2021 թվականի պետական բյուջեի, Արցախի հանրապետության պետական բյուջեի կապիտալ ներդրումների ծրագրով մենք արդեն աշխատանքներ ենք իրականացնում 2020 թվականին մեր անավարտ մնացած պատերազմի պատճառով անավարտ մնացած օբյեկտների ավարտը, որը արդեն ընթացքի մեջ են, Ստեփանակերտի Նաբերեժնայա փողոցը, Գրիգոր Լուսավորիչ Անդրանիկ փողոցների, Վազգեն Սարգսյան Մամիկոնյան փողոցների ընկած այդ հատվածի ճանապարհաշինական աշխատանքները։ Եվս մեկ անգամ շնորհակալություն, պարոն Սարգսյան։ Ձեզ էլ շնորհակալություն։ Հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք Արցախի քաղաքաշինության նախարար Արամ Սարգսյանի հետ։ Շնորհակալ եք հետևել ՍիվիլՆեթին Արցախից ամենաթարմ նորություններ նմանալու համար։